Larry Lewis. Այս շարժման հիմնական նվաճումներից մեկն այն էր, որ հարթակը չմենաշնորվեց։ Հարթակը չմենաշնորվեց, հարթակում հայտնվեցին ամենատարբեր քաղաքական կողմնորոշներ ունեցող քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, քաղաքական գործիչներ, շատ դեպքերում նրանց արտահայտած տեսակետները կամ ծրագիրը չեր համապատասխանում մեր մոտեցումներին, բայց կրկնում եմ, այս հարթակի, այս շարժման նվաճումներից մեկն այն էր, որ բոլորը հնարավորություն ունեցան, քաղաքական սպեկտրը հնարավորություն ունեցավ խոսել իր ընկալած քաղաքական արժեքներից եւ իր ծրագրերից։ Այլ արձը, որ ոմանք դադարեցին շարժման առարկա, տեսնելով անդերս, որ հարթակը ղեկավարվում է շարժման լիդերի կողմից, եւ նրանք ովքեր մի քիչ ուշադիր են եւ հասկանում են քաղաքականության ընթացք օրինաչափությունները, նրանք բոլորը պետք է հասկանան, որ հարթակը զարգացումները ղեկավարում է շարժման լիդերի կողմից, եւ որևէ անգամ առիթ չեն տվել, որ որևէ մեկը կասկածի։ Բայց նաեւ պետք է ասեմ, որ չնայած շատ է հայտարարում այն մասին, որ ժողովրդի կողքին են, շարժման հետ են, բայց ցավոք սրտի գցի անուններ նաեւ տամ, այդ խոսքի հետ միասին, օրինակ ՀԱԿ-ի որոշ ներկայացուցիչներ ՀԱԿ-ի խմբակցության իրենց բառապաշարով, իրենց գնահատականներով ընդհանրապես չեն տարբերվում այն գնահատականներից, որոնք տալիս են, ասենք, հանրապետական ֆինանսական ներկայացուցիչները։ Այո, ՀԱԿ-ում մենք ունենք գործընկերներ, որոնք իսկապես ի սրտե ամբողջությամբ նվիրված են շարժման պաշտպանման դա, բայց մյուս կողմից այդ նույն խմբակցության մեջ կան մարդիկ, որոնք ուղղակիորեն պայքարում են այս շարժման դեմ։ Մենք չենք ուզում գնահատականներ տալ, ուղղակի հիշեցնում ենք, առաջիկայում քաղաքապետական ընտրություններ են, մենք ասել ենք, որ մենք պատրաստ ենք համագործակցել բոլոր ոչիշխանական ուժերի հետ։ Համագործակցության մասին հայտարարությունները, կեցվածքը պետք է լինի գործնական, եթե իսկապես ազնիվ արդար ընտրությունների են գնում, եթե իսկապես կա տրամադրություն համագործակցության եզրեր փնտրել, ինչպես նախընտրական փուլում, այնպես էլ ընտրությունից հետո, մենք պատրաստ ենք և գնանք այդ համագործակցության, բայց մյուս կողմից, մենք խորհուրդ կտանք մեր գործընկերներին, որ լինեն որոշակիորեն պաշտպանեն իրենց խոսքը որպես թիմ, որպես հավաքականություն, և իշխանությունների հետ միասին չլծվեն արվածելու այս շարժմանը և ռաֆիով Ալիսյանին։ Կարծեմ այսքանը բավարար է, և մինչև հարցերը ասեմ, որ արդեն մեր նամակը պատրաստ է, նամակը ռաֆիով Ալիսյանի ստորագրությամբ արդեն ուղարկված է նախագահի նստավայր, և նախագահի նամակի բովանդակության մասին այս պահին խնդրենք, որպեսզի Հովսեփ Խուշուկյանը հայտնի։ Խնդրեմ։ Պարոն Սերսաքսյանին, ՀՀ գործող նախագահ, Բաղրամյան պողոտա 26, Երևան։ Հարգելի պարոն Սարգսյան, երեք ստացած ձեր մարտի 25-ի թվակիր նամակը, դրական եմ գնահատում, որ դուք վերջապես ուղղակի գրությամբ պատասխանեցիք իմ համալի առաջարկին, թեև նամակի ընդհանուր ձևակերպումներում նկատելի են որոշ վիճարկելի փաստարկներ ու կանխակալ համոզումներ, այդուհանդերձ առաջ խաղացում կարելի է համարել հանգամանքը, որ դուք պատրաստ եք բանակցությունների հիմք ընդունել իմ ներկայացրած փաստաթուղթը։ Վերահաստատում եմ իմ պատրաստականությունը հանդիպելու ձեզ և սեղանին դրված համազգային հանգուցալուծումը քննարկելու ցանկացած ժամի և ցանկացած ձևաչափով Ազատության հրապարակում։ Շնորհակալ եմ իմ առողջությամբ մտահոգվելու համար, անհանգստանալու հարկ չկա, ես միանգամայն առողջ եմ, կազդուրման կարիք չունեմ և կարող եմ առանց հետաձգելու իրականացնել մեր աշխատանքային հանդիպումը հանուն սահմանադրական Նոր Հայաստանին։ Եթե ինչ-ինչ պատճառով Ազատության հրապարակը հարմար վայր չդիտեք հանդիպման առումով, ազատ զգացեք կրկին նամակով ներկայացնելու իմ ամբողջական փաստաթղթից բխող ձեր բովանդակային առաջարկությունները, որոնք ձեր նախորդ արձագանքում բացակայում էին։ Հայրենիքի հավատամքով և ժողովրդի ձայնով, Ռաֆի Հովանսյան։ Հնարավոր է կոմպրոմիսի գնալ, այսինքն եթե առաջարկությունների փաթեթը դուք համարում եք ընդհանրական փաթեթ, արտահերտ ընտրություններ, ապա որոշ գերատեսչությունների հարցում, հնարավոր է, որ կետերից մեկը կոմպրոմիսի արդյունքում, ասենք, արտախորհրդարանական ընտրությունների պահանջ չէ։ Շնորհակալություն, հարցը հետևյալն է, որ եւ պարոն Սերսարքսյանը եւ Ռաֆի Վայնսյանը դրական են վերաբերում երկխոսության, հնարավոր է, որ երկխոսության արդյունքում որոշ կոմպրոմիս լինի, ինչ-ինչ հարցեր դուրս մղվեն կամ նոր հարցեր պիտի ավելանան։ Անշուշտ դա մտնում է երկխոսության, ավելի ճիշտ արդեն բանակցությունների ուրեմն մշակույթի մեջ, հենց դրա համար է երկխոսությունը, այնուհետև բանակցությունը, որպեսզի կարողանան հղկել, հարթել այն ումքը, որը դրվում է
ուրեմն որպես քննարկման թեմա, բայց ուզում եմ այստեղ մի կարևոր եթե կարելի է այսպես բացատրություն ներկայացնել, պետք է տարբերել տերմինները, երկխոսությունը այլ բան է, բանակցությունը այլ, համագործակցությունը այլ, երկխոսությունը ընդհանրապես նույնիսկ ամենա դաժանորեն միանձ դեմ պատերազմող պետությունները երկխոսում են, որոնք տասնյակ հազարավոր զինվորներ են կորցրել, երկխոսությունը դա այն է, որ ցանկություն են այտում նստել զրուցելու։ Երկրում եմ ամենա այսպես հայտնի ճշտամիները։ Մենք մեր պետության մեջ ճշտամի չունեն եւ այո, եկեք երկխոսենք։ Այլ արդյոք այդ երկխոսությունը կարող է ծնել բանակցությունների սեղան թե ոչ։ Սա կարևոր է։ Եթե երկխոսությունը կարողանա արդյունքում ծնել բանակցելու տրամադրություն եւ անհրաժեշտություն, այդ դեպքում արդեն ձեր ասած հարցերը քննարկվեն եւ այդ քննարկման արդյունքում բնականաբար այն ինչ ներկայացում է կողմերի կողմից, դա իմպերատիվ չի, վերջնական չի, կարող են քննարկման արդյունքում որոշ կոմպրոմիսային հարցեր կամ ավելանալ կամ դուրս գալ։ Շնորհակալ եմ։ Բան Հակոբյան, Փաստորեն Ռաֆիո Վանյանը սոցիալական հրավիրում է ազատության հրապարակ, հա, հակառակ դեպքում ինքը նախագահի նստավայր չի գնա։ Կարող եք նման եզրահանգման գրել։ Տեսեք, ես կխնդրեի, որ հիմնական հարցերը երկխոսության եւ հետագա զարգացումների հետ կապված մի քիչ ամփերեք միշտ վաղը պարոն Օվանյանի ինքը ասելիսին ավելի ամբողջական եւ հիմնավոր կպատասխանի։ Այնպես որ նաեւ նկատի ունեցեք այնինչ ես պատասխանեմ, դա որոշակիորեն իմաստնական որոշակի շեշտադրումներ պետք է անեմ։ Ինչ վերաբերում է հրապարակը, այո, հրապարակ հասկանալի է, որ պարոն Օվանյանը ացադուլի մեջ է, մինչեւ ացադուլը միշտ հայտարարել է, մինչեւ մարտի 10-ը, որ ցանկացած պահին, ցանկացած ժամանակ, ցանկացած նստավայր կընթե որովհետև ինքը պատրաստ է արձագանքել պարոն Սերժ Սարգսյանի հրավերին եւ գնալ եւ քննարկել արձ, բայց ացադուլից հետո շատ բնական է, որ արդեն ացադուլը որոշակիորեն նոր իրավիճակ եւ նոր կարգավիճակ է ստեղծում պարոն Օվանյանի համար եւ հասկանալի է, ազատություն հրապարակ կարող են գտնել նաեւ տեղեր, որտեղ կարելի է, եթե արմարկը գտնեն ձևաչափը 2.00-ը, այդ հնարավորությունը կա, բայց այս հարցը ամբողջությամբ պարոն Օվանյանի հարցն է, ինքը որոշի ինչպես վերաբերել դրան։ Շնորհակալ եմ։ Ասում եմ, իշխանություն Հակերտության ժամանակ ինչ մեկ որ դրան նախորդեց ավազանոց հավաքներ եւ այլն, այնուհետեւ ձեռնարկեցին իշխանություն Հակերտությունը եւ այդ ընթացքում պահանջները ոչինչ չի իրականացած եւ ալիքը մարեց։ Ինչ ռազմավարություն է դու որպեսի հաջողության հասնեք եւ այդ երկխոսության ընթացքում պայքարի ալիքը չմարեք։ Դուք որ լրացեք։ Հա՞։ Հայերկուսի հարցը հետեւյալն է, որ մենք ունենք փորձ եւ ոչ լավ նախադեպ, որ ՀԱԿ-ը համագործակցել է իշխանությունը, այլ խոսել է ավելի ճիշտ, այնուհետև բանակցել է իշխանությունների հետ, այն ժամանակ երբ կար հրապարակ, լիքը հրապարակ, եթե կարելի այսպես ասել, բայց այդ երկխոսությունը ցնցավ այն արդյունքը, ինչ որ ակնկալվում էր հասարակությունը։ Ճիշտ հասկացած եք։ Հիմա ասում եմ, ի՞նչ երաշխիք ունեք, որ դուք կհաջողեք։ Եվ ի՞նչ ռազմավարություն ենք մշակել, որպեսզի հաջողեք։ Պատասխան։ Իհարկե կա այդպիսի նախադեպ եւ տառապանքի փորձն է երբեմն մարդկանց, մեր շատ հարազատ մարդկանց, շատ ազնիվ մարդկանց գալիս են օրու գիշեր, ասում են հանկարծ չգնաք երկխոսության, որտեղ ձեզ կխափե, որտեղ նրանք խափողները։ Հասկանալ լեզվով ասած քթողները, այդպես են մեզ ասում։ Բայց դա չի նշանակում, որ եթե նախադեպը կա, մենք պետք է վախենանք, ասեն եթե մի նախադեպ կա, այլևս պետք է չկրկնենք։ Ես ձեզ ասացի, ինչ ասել է երկխոսությունը, եւ նա ով գնում է երկխոսության, ունի որոշակի փաթեթ, թե որն է իր մինիմում պահանջը նշաձողը եւ որը մաքսիմումը։ Հիմա եթե վախենալ եւ չգնալ երկխոսության մտածելով, որ կարող են մեզ խափել, գցել բարենչոր դուրներն այդ կամ գցել, ուրեմն կարելի է ընդհանրապես փակվել եւ ոչինչ չանել։ Բայց ասում եմ, քաղաքագիտության եւ քաղաքականության մեջ, եթե քաղաքական ուժը ունի իմունիտետ գնալ երկխոսության եւ կարողանալ իր սկզբունքը պահել, ունի նշաձողը, թե ինչ որ կետը կարող է ինքը այդ երկխոսության կամ բանակցությունների ընթացքում փող համաձայնության գալ, այդ ուժը միշտ կարողանում է իր ստորագրությունը ունենալ եւ երբեք չի բարդվում։ Ես այս պահին չեմ հայտարարում, որ անպայման մենք կգնանք, կբանակցենք, կհաղթենք, բայց որոշակի ռազմավարություն ունենք, որ մենք ճշտել ենք այն ներքին նշաձողը, որից այն կողմ մենք չենք գնալու։ Բայց այդ ամեն ինչը պայմանավորվել է նախ անպայման, սա հենց այնպես խոսքեր չեն, որ կոնցեպտուալ առումով այն ծրագիրը, որ մենք ներկայացրել ենք, թե նախընտրական փուլում, թե այստեղ կոնցեպտուալ առումով տրամաբանությունը պետք է բախվի, եւ որ շատ ավելի կարեւոր է, դա պետք է լինի ժողովրդի համաձայնությամբ։
մի քիչ գուցե այստեղ փնտրենք ժողովուրդ բառը իսկապես շատ ենք օգտագործում, գոնե այն արտությունը կամ այն հրապարակը, որը մեզ հետ է եւ որը մեզ հետ կոնտակտի մեջ է, այսինքն սոցիալական ցանցերի միջոցով, մենք անպայման պետք է խորթակցենք եւ հաշվի առնենք այդ դրամատրությունները։ Մի խոսքով տարապանքի փորձ մեզ ասում է չգնա երկխոսության։ Իդեպ այստեղ մի քիչ ավելացնեմ, մեր քաղաքական զարգացումներում երկխոսությունը որպես մշակույթ ցավոք միշտ բացակայել է։ 96 թվականից սկսած երկխոսության մշակույթը բացակայել է, դրանից միշտ ուժել է, սկսեմ պետությունից եւ ժողովրդից, բայց նաեւ ուժել են օրվա իշխանությունները, որոնք այդ պահին Պիրոսյան հաղթանակ են տարել, որովհետեւ եթե չես գնում երկխոսության, ունես ռեպրեսիվ բոլոր հնարավորությունները ճնշել ժողովրդական շարժումը, բայց արդյունքում, ինչպես 96 թվականին կամ դրանից հետո, իշխանությունը այդ Պիրոսյան հաղթանակը հետո զգում է, երբ արդեն տեսնում է, որ փակ է իր ճանապարհը այլևս պետություն կամ ժողովրդ ղեկավարելու։ Այս մշակույթը մենք ուզում ենք ներդնել։ Ճիշտ է, ՀԱԿ-ը երկխոսես 11 թիվն է, չէ՞ կարծեմ, նայած թե ինչ խնդիր է դրել։ Գուցե ՀԱԿ-ը խնդիր է դրել, որպեսզի դա էլ արդյունք է քաղաք բանտարկյալների ազատ արձակելը, նայած քաղաքական ուժը ինչ խնդիր է դնում եւ այդ խնդիրը ինչպես է ուզում իրականացնել։ Ես ձեզ ասացի, որ մենք կոնցեպտուալ առումով մենք ունենք մեր նշաձողը, թե ինչ դարակամ իշխանով է կողմերը անկեղծ, որ ուզում են միասին համախոհությամբ այս թնջուկը լուծել, բարձրացնում եմ ձեր ներկայությամբ եւ ժողովրդի ներկայությամբ մարդիկ հասկանան, թե ինչը կողով է եւ ինչ է կատարվում։ Շնորհակալություն։ Դուք դժգոհում եք ընտրակերտիկների, ընտրացուցակների ընտրացված լինելուց, բայց ոստիկանապետի հրաժարականը չեք պահանջում։ Ինչու վարչապետի եւ ոստիկանապետի հրաժարականը չեք պահանջում եւ ինչու չեք պահանջում արտադրության նախարարի հրաժարականը, որը ցամանադրական դատարանում հաստորեն պաշտպանում է սերսարությունը։ 7-րդ կայք ԵՄ-ի արձակելն է, որ մենք դժգոհում ենք տնտեսությունից, արտագաղթից, արտարադատությունից, ոստիկանությունից, ընտրակերտիկներից, ինչու չենք պահանջում վարչապետի հրաժարականը, ինչու չենք պահանջում մյուս բոլոր թվարկվա ոստիկանապետի, արտարադատության նախարարի այդ երեքին, առաջ այդ երեքի հրաժարականը։ Ասեմ, որ իսկապես քաղաքականությունը որոշակի հնարավորություն տալիս է ինչ որտեղ թաքցնել այն, ինչ մասին ուզում են ասել։ Այսօր կան ուժեր, որոնք բացարձակապես չեն պահանջում նախագահի երաժարականը, չեն ասում, որ կերտիկով է ընտրվել նախագահ, բայց օրը 25 անգամ ասում են, վարչապետ պետք է երաժարական տա։ Հասկանալի է, սա ինչ է նշանակում, որովհետև գիտեն, այսօրվա մեր քաղաքական իրականությունը դեֆակտո, այսպես ասենք, այնպեսին է, որ վարչապետը որպես վարչապետ ավելի քիչ լիազորություններ ունի, քան նույնիսկ կարող է լինել որևէ նախարարի կամ օլիգարխի դինապահների շեֆը։ Ցավոք չէր սա իրականությունը։ Եվ այսօր եթե ֆիքսվում են եւ ուզում են մեզ քննադատել, տեսեք, դու օրը 25 անգամ չեք պահանջում վարչապետի հրաժարականը, ես պարզ դեմագոգիա եմ տեսնում այդտեղ։ Եթե շատ կարող եմ, չեմ ուզում աննել տալ, որ ֆիքսված որոշ կարոշչական միջոցներ, որոնք շատ հասկանալի ինչ քաղաքական դիրքորոշում են պաշտպանում եւ ում են պաշտպանում, ուզում են մեզ մեղադրել, թե ինչու օրինակ իսկապես վարչապետի հրաժարականը չեք պահանջում, որ պետք է այսքան ժամանակ հասկացած լինեի, որ մեր պետության ողբերգությունը այն է, որ օլիգարխի թիկնապահը այսօր շատ ավելի հնարավորություն ունի այս պետության մեջ, քան վարչապետը։ Եվ վարչապետի հրաժարական պահանջելով ամեն օր ցույց տալ, որ տեսեք, ինչ լավ ընդդիմադիր ենք, դա պոլիտիկանստվո է։ Ես սա կոպիտ եմ ասում, որպեսզի ոմանք հասկանան, որ չի կարելի իսկապես զբաղվել ինչ-ինչ ազնական շահեր այստեղ այս արձում լուծել։ Մենք պահանջում ենք շատ կոնցեպտուալ մոտեցում եւ ելի եմ կրկնում, մենք հայտարարում ենք, կլինի երկխոսություն, չի լինի, որ ընտրությունները կեղծվել են եւ նախագահը ընտրվում կամ նշանակվում կեղծված ընտրությունների արդյունքներով։ Ով ուզում է հասկանալ, ինչ ենք ասում, նա հասկանում է։ Իսկ ով ուզում է չհասկանալ, ինչքան էլ կրկնենք, նա չի հասկանալու։ Բայց կարծում եմ այս անգամ պիտի հասկանա։ Եվ հետեւաբար, երբ մենք պահանջում ենք կեղծված ընտրությունների արդյունքները վերանայել եւ այլն, դա նշանակում է եւ նախագահ, եւ վարչապետ, եւ ոստիկանապետ, եւ ձեր ասած արտադրության նախարար եւ բոլոր նրանք, ովքեր ինչ որ պաշտոնների ակումներ ունեն, նաեւ այդ պաշտոնների հրաժարական են պահանջում։ Եվ խնդրում եմ, որ իսկապես լրատվական դաշտը, ես հասկանում եմ, շահեր են ներկայացնում, մի քիչ ավելի կարողանա տրամաբանության մեջ տեղավորել իր քննադատությունը Ռաֆիկ Վալիսյանի եւ այս շարժման նկատմամբ։ Շնորհակալություն։
Բան Հակոբյան, նախագահ Սերժ Սարգսյանը արդեն հորդորել է Ռաֆիովանյանին դադարեցնել հացադուլը, հետո խոսել։ Ինչպես է տրամադրված պարոն Ռաֆիովանյանը։ Կդադարեցնի հացադուլը մինչ Սերժ Սարգսյանի հետ հնարավոր հանդիպումը։ Դուք ինձ ստիպում եք մտնել Ռաֆիովանյանի անձնական տիրույթ, վաղ այդ արծրեք, բայց իմ կարծիքը։ Ձեր կարծիքը, վայ։ Բայց իմ կարծիքը։ Իմ կարծիքը հետևյալն է։ Այո, նավանքում կար, բայց նա իմ կարծիքը հետևյալն է։ Ես կարծում եմ, որ ամեն վարկյան միշտ այս պահին շատ-շատ ծառայություններ այսօր հետևում են, ինչ է կատարում, եւ պարզ տեսնում են Ռաֆի Հովանիսյանի վիճակը ֆիզիկական։ Եվ եթե որևէ մեկը կկասկածի, որ իքը ավելի առողջ է, ավելի բանական է դատում, ավելի ֆիզիկապես առույգ է, չգիտեմ, որ նստած են կաբինետներում, քան Ռաֆի Հովանիսյանը, ուղղակի նրանք հյուրիմացության մեջ են, եւ պետք չի այս առումով ասել, որ կազդուրվեք, որպեսզի զրուցենք։ Մի բան էլ ասեմ, որ առիթից օգտվում եմ ուղղակի, ես չգիտեմ ով է խորհուրդ տվել, որ պարոն Սերժ Սարգսյանը գրի, որ հում առաջարկություն է, ես վստահում եմ, որ ինքը չի գրել, ինքը օրինակ այդպեսի բառ չէր գրել, բայց օրինակ դուք նայեցիք, չէ՞, մեր պատասխանի մեջ չկար, ասենք, ձեր շատ եփած առաջարկությունները, ուղղակի պետք է ասել, եթե ցանկություն կա իսկապես երկկողմյան պոզիտիվ է տրամադրությունը, պետք է խուսափել այն բառերից, որոնք կարող են խոչընդոտել, եւ եթե ինչու եմ ասում, նոր պատասխան կլինի, թե հում եփած իսայեփ այդ բառերից խորհուրդ կտա մերը մնա, եւ այդ հում բառերը վերագրեն այն խորհրդականներին, ովքեր որ խորհուրդ են տալիս այդպիսի բառեր օգտագործել այս փաստաթղթերը կազմելիս։ Ես չեմ ուզի շատ մանրամասնել այդ պատճառները, որովհետև դա կնշանակի արդեն բանակցող կողմին ասենք, թե որն է այդ նշաձողը, բայց ընդհանուր ձևակերպումը հետևյալն է. նրանք, ովքեր ծանոթ են այն փաստաթղթին կամ այն առաջարկությունների, որ ներկայացվել է Ռաֆի Հովանիսյանի կողմից, շատ հստակ երևում է, որոնք են մեր կոնցեպտուալ մոտեցումները, որը համակարգային փոփոխությունների հարց է դնում պետության մեջ։ Ես նկատի ունեմ և նոր ընտրությունները, և նկատի ունենք ընդդիմությանը որպես պետական կառավարման համակարգում անհրաժեշտ գործոն ներգրավելու հարցերը, և մի շարք հարցեր, որոնք այսօր իսկապես մեր կոնցեպտուալ մոտեցման մեջ են։ Ավելի դետալներ մանրամասն, երևի թե եթե աստված աջողի, անկեղծ լինի տրամադրությունների և խոսության, կարող է արդեն բանակցի ընթացքը դառնալ։ Այո։ Հովանիսյանն ասում էր, նախագահ է հիմա իրեն նախարարների պաշտոններում էլ է տեսնում, և մի քանի նախարարի պաշտոնի համար ժողովրդին պատանդ է վերցրել ազատության նախարարը։ Հենց այդպես էլ ասել, լավ ասեմ ժողովուրդ, դուք էլ իմանաք, որտեղ նույն մակարդակով պիտի պատասխանեմ։ Ուրեմն հանրապետական ֆրակ խմբակցության ղեկավար պարոն Գալուստակյանը քիչ առաջ ասուլիս է տվել և ասել է, որ քանի կար Ռաֆի Հովանիսյանը նախագահի պաշտոն էր ուզում, հիմա փաստորեն դրա հետ միասին նաև նախարարի որոշ պաշտոններ է ուզում։ Իհարկե լուրջ պատասխանել դժվար է, բայց կարծում եմ, այստեղ թյուրիմացություն կա, կամ որովհետև և նախագահ, և նախարար բառերը նտարով են սկսում, երևի շփոթել է այս առումով։ Մի հատ նորից արձակ։ Եթե իսկապես չեմ ուզում լուրջ անդառնալ, եթե ծաղրի մասին է խոսքը գնում, ասել եմ, որ այդ ասուլիսի ժամանակ, որ ծաղրը ինչով ուտ պաշտում ուզելը, չգիտեմ ինչ, ծաղր չէ, ողբերգություն է, որ ժողովրդը կասնեն այն իրավիճակին, այս 20 տարիների ընթացքում ժողովրդին կարգել են, որպեսզի իր քվերով, իր ձայնով իշխանություն ձևավորի, և հետո նստել է այդպիսի անմեթեր գնահատականներ տալ։ Ես դա ծաղր չեմ համարում։ Այն, ինչ կատարվել է իշխանությունների կողմից այս 20 տարիների ընթացքում, երբ զուտ իրենց վերարտադրման համար անտեսել են, ոտնարել են ազգի պետության պետականության շահը, դա ողբերգություն է։ Եվ մինչև այդ բառը օգտագործելուց առաջ պետք է հասկանան, թե իրենք ինչ ողբերգություն են ստեղծել մեր պետության և ժողովրդի և իրենց երեխաների համար։ Ուրիշ ընդհանրապես առաջարկում եք,
7-օր 7-օր ԿԿՄ-ի հարցն է, թե ո՞ւմն ենք նշանակելու այդ պաշտոններին, 8 պաշտոնների մասին չէ խոսքը, բարեկտաս։ Եվ երկրորդը մենք ասում ենք ժողովրդի հետ համաձայնեցնում ենք, թե ոչ նամակը եւ խոսությունը, ինչու ապա ուղարկել եք նամակը, ինչու այդ դեպքում չեք պաշտպանել ձեր սկզբունքը, այո՞։ Առանց համաձայնեցնելու ուղարկել։ Առանց համաձայնեցնելու։ Օսեփը կողքից նշեց, ինչու նաեւ չեմ ենք համաձայնացրել 7-օրի հետ, դա էլ պետք է ես ընդունեմ որպես, այսինքն ընդունեք պատասխանի մի հատվածը դա, մյուս հատվածը հետեւյալն է։ Գիտեք, իսկապես ես լուրջ եմ ուզում անդրադառնալ ձեր հարցին։ Նորմալ զարգացած, կայացած պետություններում ճշգրիտ մշակույթ է ստվերային կաբինետ ունենալ եւ որովե պաշտոնի մասին խոսելուց ասել, որ մեր պաշտոնյան այս ոլորտում, այս նախարարությունում սա է լինելու։ Կրկնում եմ, մենք չունենք այդ մշակույթը եւ դուք ականատես եղաք եւ որ փորձեցին նույնիսկ ենթադրաբար ասելու, որ այս մարդը, երբ չոր մարդկանց անուններ տվեցին, հիշում եք քաղաքացիական ֆորումի ժամանակ արժանիքները նշելով, որ դրանով անդերց ինչ-որ առաջարկություններ արվում, հաջորդ օրը այդ խեշ մարդկանց վրա մի հեղեղ եկավ քննադատությունների։ Այսինքն մեր մշակույթը այսօր չի ապահովում այն իրավիճակը, որ մենք կարողանանք իսկապես ներկայացնել։ Բացի դա, սա գաղտնիք չի, ասեմ նաև, որ մարդիկ կան, որոնք իսկապես կլինեն այդ ցանկում, բայց նրանք խնդրում են, որ իրենց անունը չտալ, որտեղ ինչ-որ մարդկանց անուն, եթե շոշափվում են դիմության ցանկում, այդ մարդը պետք է տնով տեղով հասկանա, որ այլևս ինքը այստեղ որոշակի, ուրեմն խոչընդոտ կերպ ունենալու։ Ես կարծում եմ, սա այն դեպքն է, որ բոլորը պետք է հասկանա, բոլորը պետք է հասկանա։ Ինչ վերաբերում է, ինչու մենք ժողովրդի հետ չենք համաձայնեցրել այս նամակը, կներեք, բայց ես մի քիչ դա լուրջ չեմ դիտում, որովհետև այս փաստը, որ մենք ուղարկել ենք, որ երկխոսության հետ կապված մեր դրամատուրգիան, այսինքն Ռաֆի Վանիսյանը ասել է, նախընտրական փուլից սկսած, մինչև վերջին հանրահավաքը, նույնիսկ ես հիշում եմ իմ խոսքում, որ ասացի, համաձայն եք երկխոսությամ ժողովուրդ որ արձլուցվի, ամբողջ ովքեր որ հավաքված էին, իրենք ծափողություններով ողջունեցին դա։ Մենք միշտ ասել ենք, որ կողմ ենք, սա մեր պետությունն է, մենք ճշտամիներ չունենք եւ կողմ ենք, որպեսզի այս թնջուկը, լարվածությունը լուծվի երկխոսության միջոցով, բանակցությունների միջոցով։ Երբեք որևէ պահ մենք չենք ասել, որ մենք չենք գնալու երկխոսության։ Եվ որովհետև հիմքում մենք ունենք այդ տրամադրությունը եւ այսպես ասած այդ համաձայնությունը, այստեղ այս փոքր դետալը, որ պետք է ուղարկվի նամակ, որ մենք համաձայն ենք երկխոսության, կարծում եմ ուղղակի, չգիտեմ, եթե անկեղծ է ձեր մտածումը, ուրեմն պետք է վերանայեք, որովհետև կրկնում եմ, ժողովրդին միշտ ասել ենք, որ մենք պատրաստ ենք երկխոսության, ժողովրդին համաձայնությունը տվել է այս ուղարկված նամակի հիմնական բովանդակությունն էլ այն է, որ այո, մենք պատրաստ ենք երկխոսության։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, իսկ կոալիցիոն կառավարություն կազմելու թերանկարին ինչպես է վերաբերվում ձեր անձնական կարծիքով։ Գիտեք, երբեք չի եղել կոալիցիոն կառավարության մասին խոսք, իմ անձնական կարծիքն է, որ չի լինելու նաև կոալիցիոն կառավարություն մեր մասնակցությամբ, բայց մենք խոսում ենք ոչ միայն մեր ամբողջ ընդդիմությամբ, այսօր նրանք ովքեր հավաքվել են այս շարժման շուրջ, նաև մենք պատասխանատու ենք նրանց համար, եւ այն, որ մենք ներկայացնում ենք, ասենք, տեսեք, այդ նույն նամակ առաջարկություններում, որ ուղարկվեց Ռաֆի Վանիսյանի կողմից, նախորդի մասին է խոսքը, ասենք, եթե մենք ասում ենք վերահսկող լծակները տվեք մեզ, նկատի ենք առնում ոչ թե ժառանգության, այլ ամբողջ ընդդիմադիր դաշտին, ասենք վերահսկի շպալատ, այո, հակակոռուպցիոն հանձնաժողով, մենաշրորային հանձնաժողով, հասկանալի է, սրանք պետք է ընդդիմությանը լինի, ոչ թե դա կոալիցիա է, նորմալ պետություններում օրենքով հաստատագրված է, որ պետական գործառույթերում ընդդիմությունը պետք է կարողանա պետական կառույցներում ընդգրկված լինի, եւ այս առումով սա ասվում է ամբողջ ընդդիմադիր դաշտի համար, հասկանալի, որ սա կոալիցիա չի, մնացածը արդեն պաշտոնների եւ այլ դեպքի հետ կապված, շատ երկար է, բայց տեսեք, ասենք Գերմանիայում, չէ, որտեղ այնտեղ այսպես ուղա հայաց չի իշխանությունը, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հող, ինչպես իրենց մոտ է, ընտրություններով կարող է ունենալ ամենատարբեր, նույնիսկ ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչ կարող է լինել տվյալ հողի ղեկավար, ադմինիստրատիվ տեղական, այո, այսինքն մենք դիտում ենք, որ կարող է ընտրությունների միջոցով ընտրվել ղեկավար, իսկ մեր նախագծում առաջիկա փոփոխությունների համանդրական այն է, որ պետք է մարզկետները ընտրովի լինեն, որտեղ կարող է լինել որևէ մարզում, կարող է լինել ասենք Գյումրին, պարզ երևաց, որ այսօրվա իշխանության տրամադրությունները չի կիսում, եւ շատ լուրջ պարտություն կրեց Գյումրին, 32% հետ կարծեմ հավաքել, իսկ Ռաֆի Վանիսյանը մինչեւ 70%, շատ հնարավոր է, եթե մենք ունենանք նորմալ ապակենտրոն
պետական կառավարման համակարգ շատ հնարավոր է ունենանք, ասենք Գյումրիում ընդդիմության ներկայացուցիչ, որը կարող է չմտնելով կոալիցիա, մնալով ընդդիմություն, Հայաստանի օրենքի սահմաններով ինքը որպես շատ նորմալ մարդ պետ այդտեղ աշխատի։ Ուզում եմ ասել, կոալիցիան դա մի քիչ ուրիշ բան է։ Մեր մոտեցումները կարող ես լինել ընդդիմություն և մասին կազմել պետական կառավարման համակարգին, սա ուղղակի աքսիոմա է և ամբողջ աշխարհը ունի այդ փորձը։ Շնորհակալություն։ Ավարտեցի գրում։ Այո, շնորհակալություն։ Սերժ Սարգսյանի հարցազրույցում ասել էր, որ ինքը չի ընդունում այդ տարբերակը, եթե մտնում ես իշխանության մեջ, ապա պետք է մոռանաս ընդդիմություն լինելու մասին։ Եթե Սերժ Սարգսյանին լսել եք, արեքն ասարգելի յոթը, ԵՄ-ի 7 օրը ԵՄ-ի թղթակից, ուրեմն մեզ էլ լսեք, մենք էլ ասում ենք, որ ոչ, մենք դիտում ենք, որ հնարավոր է դա այսպես։ Շատ լավ է, որ պարոն Սարգսյանը իր տեսակետն է արտահայտում դրա հետ կապված, մենք էլ մեր մոտեցումները ունենք և այդ մոտեցումները ինչքանով կարող են փող լրացնել իրար կամ իրար ինչքանով կարող են ժխտել, դա կրկնում եմ, դա արդեն երկրորդական և բանակցությունների արդյունք է։ Ուրիշ ունենք։ Հարցը հետևյալն է, մարզպետների մոտ արդեն մոտ մտահոգություն կա, որովհետև արտահայտվել են գնահատականներ, արտահայտվել է Ռաբի Վանիսյանի կողմից ստացվել, որ մարզպետները պետք է փոխվեն, ես կասեի նաև ասվել է, որ պետք է հեռացվեն։ Հիմնականում դա վերաբերում է նրանց, ովքեր իսկապես այս ընթացքում ապացուցել են, որ իրենք ոչ թե օրենքով են առանձնորդվում, այլ քրեական որոշակի կոդերով, և շատ բնական է, որ առաջին հերթին պետք է պատժվեն թե մարզպետները, թե քաղաքապետները, քիչ առաջ խոսեցի մի քաղաքապետի մասին, ցավոք սրտի այս կերպարը խորհրդանշում է այսօր իշխանության հիմնական մասի, այսինքն կարողանում է խորհրդանշել թողքերի իշխանության մեջ, և թե գյուղապետները, ովքեր ում ձեռքով այսօր իրականացվել են այդ կերպարը, այսինքն առաջին հարցում դրված է, որ պետք է պատժվեն բոլոր նրանք, ովքեր բացահայտ շատ տեսանելի այս ընթացքում անցագործություններ են գործել, կերծել են ընտրությունները։ Այո, այդ պետք է կներեք, բայց ժողովրդական մի մասնում խոսքը ասում են գող սիրտը դող, ուրեմն սա իսկ չափանիշում է, իսկ քիչ առաջ ես պատասխանեցի Ազատության ռադիոյի ղեկավարի հարցին, մենք առանձնապես այդպես չենք խնդիր դրել անպայման, խնդիր չենք դրել անպայման, բայց որ որոշ մարզպետներ պետք է փոխեն, դա հաստատ է։ Իսկ եթե մենք ասնենք նրան, որ մեր սահմանադրությունը իսկապես դարձնի ապակենտրոն պետական կառավարման և տեղական ինքնակառավարման համակարգը, այդ դեպքում իսկապես դիարժեք կարող են ապավինել, որ յուրաքանչյուր մարզ ունենա բնակչություն, կունենա իր մարզպետին, իր ղեկավարին և անպայման նրանից կպահանջի և մարզպետը պատասխանատու կլինի այդ բնակչության արչև և ոչ թե նրան նշանակած մեկանատի արչև, իսկ մարզի բնակչությանը կարող է առամարել, ինչպես ասել կար շատ-շատ ուրեմն մարզերը։ Խնդրեմ, ովքեր պանդում ես ասում։ Ես ուղղակի ուզում եմ ափսոսանք հայտնել, որ այսօր լրատվական դաշտում կա մի փոքր այսպիսի մտայնություն խեղաթուրել պարոն Հովանեսյանի առաջարկների բովանդակությունը փոխելով շեշտադրումները։ Ուրեմն պաշտոնների հարցը։ Այդ բովանդակության հիմնական ծանրակշիռ մասը վերաբերում էր երկու հիմնական դրույթների։ Առաջինը նախագահի նոր ընտրություններ, այսինքն ինքնաբացարկից հետո, դա Ա կետներ և Բ կետը համապետական խորհրդարանական ընտրություններ։ Արդեն նոր ընտրություններ կազմակերպելու համար, որպեսզի այդ ընտրությունները չկրկնեն այն, ինչ որ մենք ունեցանք, այնտեղ առաջարկված էր որոշակի դիրքեր տրամադրել ընդդիմությանը, որ կարողանա վերահսկի այս անցումային շրջանում որոշակի փոփոխություններ իրականացվեն նաև օրենսդրական, ընտրական օրենսգրքում, և այդ համալիր առաջարկը վերաբերում էր դրան, այսինքն այդ պաշտոնների վրա, երբ որ փորձում են շեշտադրեն, ընդամենը ուզում են հարվածեն այս շարժմանը, ասելով, որ ընդամենը նպատակը այդ մի քանի պաշտոններն են։ Ես ուզում եմ նորից կրկնեմ, որ ուշադիր կարդան, եթե ուշադիր չեն եղել, իսկ ես կարդնեմ, որ միտում կա այստեղ, ոչ թե ուշադիր չկարդալու, որ այդ բոլոր դիրքերը ապահովելու են արտահերթ համապետական ընտրությունների ժամանակ նորմալ ընտրությունների անցկացումը և իշխանության փոխանցումը ժողովրդին։ Շնորհակալություն։ Ուրիշ հարցեր ունենք, 7 օրը արդյունի այլևս։ Հա, լավ, ինչ է։
ինքը ավելի շատ հիազոյություններ ունի, քան վարչապետը, քան որ նրանց հրաժարականը պահանջում է վարչապետին։ Գիտեք, հարցը հետևյալն է, որին պատասխանից ենթադրել է մեր լրագրողը, որ ասում ենք մարզպետները ավելի հիազոյություն ունի, քան վարչապետը, ես ընդհակառակը դա չասացի, ես ասացի, որ մի թիկնաց զորի պետ կարող է ավելի շատ հիազոյություններ ունենալ, եւ այսօր մենք դա տեսնում ենք, քան վարչապետը։ Ես ավելի ուժիշ նշաձող եմ դրել։ Եվ դա նրանից է, որ օրենքով չի ապրում այսօր Հայաստանը, այլ հասկացողություններով է ապրում։ Եվ պատահական չի, որ վերջերս հենց հանրահավաքի ժամանակ որոշակի անդրադարձանք դրան։ Ուղղակի ամբողջ հարցն այն է, որ մարզպետները, լինելով տեղի իշխանիկներ և պատասխանատու չլինելով ժողովրդի առջև, հասկանում եք, նոնսենսը որն է, որ նշանակվում է ինչ-որ մեկը, որը բացարձակապես ժողովրդի մոտ պատասխանատվություն, ժողովրդի առջև պատասխանատվություն չի գրում, որտեղ ունի մեկ պատասխան, դու չէ, որ ինձ ընտրել ես կամ նշանակել ես, ինչ նշանակել եմ վերևից, միակ իր պատասխանատվության կետը դառնում է նշանակողը, եւ ինքը իր դաստիարակության, իր քաղաքական այդ հոգեկերտվածքի չափով ուզում է ծառայել, եւ ծառայում են ասենք այնպես, ինչպես շատ-շատ մարզպետներ կամ շատ-շատ քաղաքապետներ եւ այլն։ Կրկնում եմ, Հայաստանում օրենքը չի գործում, այդ պատճառով բոլորովին ուրիշ խաղիկվաններ են գործում, ինչի արդյունքում իսկապես մենք այսօր փաստացի տեսնենք, որ հանցագործ տարը, քրեական տարը լուրջ դերակատար ունի, դե յուրը պետք է ասեմ, դե յուրը լուրջ դերակատարություն ունի պետական կառավարման համակարգում։ Ես կարծում եմ, հարցերը ավարտվեց, ուրեմն մենք սա հենց այնպես խոշ չի, մեր բոլոր քայլերի մասին ձեզ կտեղեկացնենք, իսկապես արդեն ստեղծվել է իրավիճակ, որ ամեն ինչ լինելու է հրապարակային, մենք միշտ հաղորդակցվում ենք, անպայման ուշադրության կենտրոնում ենք պահում ձեր մոտեցումները, այնպես որ հավաքված մեր քաղաքացիները ունեմ ասում, առաջին հերթին, այնպես որ մենք որևէ քայլ չենք կատարի առանց իսկապես ձեր ընդհանուր տրամադրությունները աշխարհում, շնորհակալություն ստացում։